Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Պատկերացնենք այսպես, մենք գնում ենք անծանոթ ճանապարհով եւ այդ անծանոթ ճանապարհը ենթադրենք լեռնային անտառային ինչ-որ արահետ է եւ մենք ուզում ենք գնալ հասնել որևէ տեղ։ Այդ ճանապարհը իր մեջ մեծ տագնապներ է կրում։ Այդ ճանապարհը մի դեպքում է գեղեցիկ եւ իմաստավորված, որքան էլ նա վտանգավոր լինի, եթե գիտենք ուր ենք գնում։ Այդ ուրի խնդիրը այսօր պիտի բարձրացնել, այսօր մենք պիտի իմանանք, շատ կարևոր է, որպեսզի այդ լույսը կրելով գնանք այդ ճանապարհը եւ այդ լույսի խնդիրը ակնկալում ենք ոչ թե բնավ խնդիրը նա չի, որ մենք փորձում ենք այդ լույսը ներկայացնել, մենք ուղղակի ուզում ենք 12-ի խորթի խնդիրը նաեւ, որ ամեն մեկ իր մեջ հայտնաբերի այդ լույսը եւ այդ խնդիրը այս պահին մեզ լսողի խնդիրն է, մեր խնդիրը որքան մերն է, այնքան էլ ձերն է, այսինքն փորձենք միավորել մեր տեսիլները, երազները եւ ի վերջո, այսպես ասեմ, խեղդվողի փրկության խնդիրը նա հենց խեղդվողի գործն է եւ մենք պետք է սպասենք, որ ինչ որ օղակներ դա կանեն, ինչ որ պետական մարմիններ հասու կլինեն, երբեք էլ հասու չեն լինի։ Մենք պետք է կարողանանք այսօրվա մարդը վերջինաշով ամենակենտրոնական խնդիրը հենց մարդն է, քաղաքակրթական այս ճգնաժամը բոլոր ոլորտներում, քաղաքականությունից մինչև մշակույթ, ի վերջո պարզվեց, որ մարդուն ոչնչացնելով մենք ոչնչացնում ենք հենց մեր ապագան, իր խնդիրը չի կատարում քաղաքականությունը, տնտեսությունը, մշակույթը, ամեն ինչ, երբ որ մենք վերածում ենք շահի, այդ շահի աշխարհում, այդ արդեն սպառված աշխարհում, իրեն սպառած աշխարհում պիտի փորձենք որպես բոլոր ոլորտների վերագտման հիմք վերադառնալ մարդուն, ստեղծել մարդու աշխարհը։ Այ մենք խոսեցինք այն մասին, որ 12-ի խորուրդը ի վերջո մնում է խորուրդ եւ ինքը նույնիսկ ցանկալի չէ, որ անվանապես ներկայանա, որովհետեւ դա անձնավորված չի եւ այդ առումով ամենակարևոր խնդիրը նա է, որ այդ 12-ի խորհուրդը լինի հենց մեր ժողովուրդը, մենք հասկանանք, որ մենք միավորում ենք մեր ծրագրերը, մեր գաղափարները եւ եւ ակնկալում ենք, որ այս խնդիրը հետ կապած բոլոր ոլորտներից մենք փորձենք գաղափարներ հավաքել եւ փորձենք այդ գաղափարները իրականացնել եւ ոչ թե սպասենք, որ ինչ-որ մեկ իրականացնի։ Մենք ի վերջո ամենահզոր խնդիրը դա մարդն է, դա գաղափարն է եւ փորձենք այդ գաղափարները շուրջ հավաքել մեր մտավոր ողջ ներուժը եւ կայացնել ամենակարևորը, գործի մղել այդ ամեն ինչը։ 12-ի խորհուրդը վերջինաշվով չի բացառում նաև, որ կձևավորվեն կառույցներ, բայց խորհուրդը կմնա որպես խորհուրդ, որը անպայման այսպես չի դառնա հերթական խմբավորումը։ Ինքը կարող է այ 12-ի խորհուրդը, եթե այսօր անգամ այսպես մոտավոր ձևավորված է, վաղը կարող է այնտեղ ոչ ոք այդ մարդկանցից չլինի, որտեղ 12-ի խորհուրդը դա ոչ թե անձեր են, դա այն գաղափարներն է, դա այն ժողովրդի սպասումն է գաղափարական դաշտում, որտեղ պիտի խմորվեն եւ առարկայանան ազգի առաջ ծառացած հիմնական խնդիրները։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։